Բարև նորից ձեր հետ է Շանտը, շարունակում է մեր դասախոսությունները, այս մեկը 4-րդ դասախոսությունն է մեր, նվիրված աստղերի նախշների կամ stars patterns-ի, այս դասախոսության մեջ ընտրել եմ երկրորդ pattern-ը, եկեք հասկանանք ինչի մասին է խոսքը, ուրեմն ունենք այս տեսքի աստղեր, որոնք սկսում է 1, 2, 3, 4 և 5, բայց եթե նկատում ենք այստեղ ինչ-որ մենք սկսում ենք աջ կողմից և ոչ ձախ կողմից, եթե որ երրորդ դասախոսությունը նայեք, կնկատեք, որ մեր նախորդ երրորդ դասախոսության մեջ մենք նույն այս դիզայնը արել էինք, բայց սկսելով այս աստղը դեպի ձախ կողմից։ Եկեք մտածենք, այս ոնց կարող ենք սրան հարցին լուծում տալ։ Ինչպես որ դուք գիտեք բոլորդ, մենք ունենք նորից այստեղ վերևից ներքև պատասխանատուն այր և ունենք աջից ձախից աջ նկարողը J-ի պատասխանատվությունը։ Հիմա եթե որ նկատում ենք, մեր մոտ մի քիչ այստեղ ամեն ինչ հակառակ է, այստեղ Z0-ն 1, 2, 3, 4 լուպն է, այստեղ նորից 0, 1, 2, 3 և 4-ն է, ճիշտ է։ Հիմա մենք անցած բարաբունքին երրորդ դասախոսության մեջ ու սկսել էինք բոլորը ձախից և աջ նկարել, եթե հիշում եք։ Այս ցևի ինքը pattern ունի, նույն ցևն է, բայց այստեղ այնտեղ որ մենք սկսում ենք նկարահանումները կամ աստղերը նկարելը ձախից ենք սկսում։ Հիմա Java-ում ամեն ինչը սկսում է ձախից աջ, այսինքն այս կերպ ունենք։ Այս եթե մենք ուզում ենք աստղ նկարել, մի հատ աստղ մենք սկսում ենք ձախից դեպի աջ։ Նշանակում է, որ մենք կարողանանք ունենանք այս աստղը, որ այստեղ նշված է, ուրեմն մենք այստեղ ունենք ինչ-որ probel կամ space կամ դատարկություն։ Այսինքն նշանակում է, որ մենք եթե ուզում ենք, որ այս դիզայնը մեր մոտ լինի, ուրեմն մեզ պետք է անպայման, որ մենք նաև եւս նկարենք այս դատարկ բաժինը, որը space-ներով են։ Ուրեմն ինչ է նշանակում։ Նշանակում է, որ մենք ունենք այստեղ շատ հետաքրքիր մի հատ կոնցեպտ, որը ասվում է, որ մենք ունենք մինչև աստղերը նկարելը ինչ-որ մի բան և աստղերից հետո ինչ-որ մի բան։ Այսինքն մենք պետք է ունենանք, բացի որ ունենք մեր I, for-ը, որ բդդվում է, բացի որ մեր J-ը, որ ասենք աստղերն է նկարում, մեզ բիհատել պետք է ուրեմն K-ը, որտեղ մենք կնկարենք այս դատարկ բաժինները։ Եկեք ուրեմն հասկանանք ինչ ենք անելու։ Մենք առաջի քայլի վրա, եթե որ նկատում եք, մենք ունենք մի հատ աստղ։ Այսինքն, եթե որ այստեղ պատկերացնենք, եկեք J-ով պատկերացնենք։ Եթե որ J-ը փոքր է ավելի 1-ից, ինքը նկարելու է մի աստղը։ Իսկ K-ը, եթե K-ը ավելի փոքր է, ասենք քանիսից, 4-ից։ Այսինքն մենք ունենք 1, 2, 3 և 4, որոնք նկարելու է space-ները, այսինքն նկարելու է probel-ները։ Այսինքն նշանակում է, որ մենք պետք է ունենանք երկու հատ for, որ ունենք, մեր հիմնական for-ը, այս հիմնականն է, main-ը, որը իր մեջ պարունակում էր երկու հատ մի հատ nested for, որը J-ն էր, իսկ հիմա մենք պետք է ավելացնենք ուրիշ nested for, որը K-ն է։ Եկեք նախնական իմանանք մենք այս համակարգը ոնց ենք կարողանալու իրար հետ սարքելու կամ իրար հետ նկարելու։ Այսինքն մենք ունենալու ենք երկու հատ for, մեկը պատասխանատու է ազատ դարածների համար, իսկ J-ը, որը պատասխանատու է աստղերի համար։ Եվ I-ը ինչպես միշտ նոր դող տեղափոխվելու պատասխանատուն է ինքը լինելու։ Եկեք այս մեկը իրար հետ հասկանանք։ Եկեք իրար հետ միասին նախնական առաջ գրենք մեր for-ը, int I հավասար է 0, I ավելի փոքր է 5-ից, I-ն ավելացնում ենք մի հատ արժեք, մի հատ էլ մենք ունենք for երկրորդը, որը ինքը իր մեջ պարունակում է int J հավասար է 0, J-ը ավելի փոքր է 5-ից, J-ին վրա ավելացնում ենք ինչ-որ մի հատ արժեք, իսկ մենք հիմի ասում ենք, որ այստեղ system out տորինի print-ով, ասխանիշ, ճիշտ է, հիշում եք այս ամեն ինչը։ Երբ որ for-ը վերջանում է, մենք ունենք system out print-ել եմ դատարկ, իսկ հիմա մեր այն որ պատասխանատու է լինելու
մեր պրոբլեմների կամ space-ների տադարությունների մասին։ Ուրեմն, եթե որ մենք ընդունենք այս ծրագիրը որպես սկսնակ այստեղից ենք սկսում, օրինակ, ուրեմն մեր առաջին for-ը, որ պիտի բդվի, որը ասենք անունը k ենք դնում, ինքը պատասխանատու է լինելու space-ների եւ տադարության մասին։ Այսինքն նախքան մենք j-ը նկարելը, որը ինքը պատասխանատու աստղերին պետք է առաջ ընդունենք k-ի for բդվիդը։ Եկեք միասին հետո։ Նայենք եթե որ ճիշտ ենք մտածել դրա մասին, էլի։ Եկանք այստեղ, ուրեմն նախքան այս for-ը, ես մի հատ for պետք է սարքեմ, որի անունը դնում եմ k, էլի որ ինքը 0 է, k ավելի փոքր լինի 5-ից, ասենք, նորից k-ին վրա արժեք ենք տալիս, ու իրեն ասում ենք system out print-արա մեր ազատ դարածքի պատասխանատվությունը քեզ ենք հասնում։ Ուրեմն, եկեք սենց անենք, որ ավելի կարդացվի։ Եկեք մի հատ այս մեկը ես ձեր համար random ունայինք, արդյոք մեր կոնցեպտը, որը սկսում ենք ծրագիրը ճիշտ եք մտածել, թե չէ։ Random-եցինք։ Ուրեմն, ինչ անում էստեղ։ Եթե նկատում եք, մենք ունենք 5 դողանոց դադարք, հետո 5 հատ աստղ։ 5 դողանոց դադարք, 5 հատ աստղ։ Հիմա, եկեք նախնական հասկանանք ինչ ենք անելու, որ այս խնդրին լուծումը տանք։ Ուրեմն, եթե նկատում ենք, այստեղ մենք ունենք այն որ աստղը մի հատ է, հետո դառնում է 2, հետո դառնում է 3, հետո դառնում է 4, հետո դառնալու է 5 հատ աստղ։ Նույն ծևի, այստեղ ունենք 4 հատ դադարք, հետո 3 հատ, հետո 2 հատ, հետո մի հատ։ Այսինքն մեզ մոտ այստեղ նվազում է որպես ազատ դարածները, իսկ այստեղ ինքը ավելանում է։ Այսինքն մենք պետք է բդվենք այնքան, մինչև հասնենք այստեղ, ու իրեն ասենք, ես ինչ կա, բդվի k ջան, բդվի այնքան որ դու փոքրես ինչ որ մի հատ թվի։ Եթե որ այս աստղերը 0-ից 4-ը, ուրեմն մինչև 3։ Այսինքն մենք պետք է ասենք մինչև 4, որ ինքը անչափ, երբ որ հասնի 4-ը հավաս ավելի փոքր 4-ից, ինքը այստեղ կանգնի այս բաժնում, հետո գնա մույս for-ի վրա, որ ինքը սկսի ասել, օքեյ, որ տենց է մեր j-ը, եթե ավելի փոքր է 1-ից։ Ուրեմն եկեք սենց ասեմ, եկեք այս ծևը որ կա այստեղ, թվերը, փոխենք, պայման չի որ մենք 0-ից սկսենք այստեղ, եկեք մենք սկսենք 1-ից։ 1, 2, 3, 4 և 5։ Այսինքն, մենք գալիս ենք այստեղ 1, մեկը որ մեկն է, այստեղ նկատում եք, մեկը կապված է մեր i-ի հետ, որի նայած իր արժեքը։ Եթե i-ը 1 է, ինքը մեզ համար կնկարում է աստղ, որովհետև մեր j-ը սկսում է 0-ից։ 0 եթե ավելի փոքր է 1-ից, ինքը դդվելու է մինչև որ 1-ը ավելի փոքր է 1-ից, և այս 1-ը արդեն false կնի և գանցնի նոր դող։ Այս երբ որ այդ ժամանակ մեր i2 կդառնա, ուրեմն լինելու է սենց, j-ը ավելի փոքրանելու 2-ից, այսինքն 0-ն ավելի փոքր է 2-ից, 1-ը ավելի փոքր է 2-ից, մենք ունեցանք այստեղ երկու աստղ, որը խոսում է սրա մասին։ Եկեք նախնական այս պրինցիպը այստեղ մենք միասին անենք ու տեսնենք, որ արդյոք մենք ստանում ենք այս ճիշտ պատասխան։ Այսինքն, ես այստեղ գալիս եմ իրեն ասելու եմ, գիտեք ինչ կա, i-ը ավելի փոքր է մեր i արժեքից։ Իսկ որովհետև մեր j-ը 0-ից է սկսում և i-ն է 0-ից սկսում, ոնց որ հիշում եք, այստեղ ես ասեցի, եկեք այս պրինցիպը փոխենք, ուրեմն, եկեք i-ին արժեք տանք 1։ Հիմա եկեք մի հատ հասկանանք ինչ է կատարվելու։ Մոռանում ենք մենք այս բաժինը, ես սենց իրեն փակում եմ ու հասկանում ենք, որ մենք արդյոք ճիշտ ենք անում, թե չէ։ Մենք ունեցանք 1-ը, 2-ն, 3-ը, 4-ը։ Ուրեմն, որպես ունենանք 5-ը, կարող ասենք իրան, որ հավասարվի i-ին, մի հատ նայում ենք, դուրս եկա, որ ոչ։ Ուրեմն ինչ պետք է անենք, որ մենք այստեղ իրեն անպայման հավասարացնենք i-ին։ Ունենք երկու ձև։ Կամ այս մեկն ենք հավասարացնում 5-ի։ Իսկ երկրորդը կարող եք դուք մտածեք, ես չեմ ուզում ցես փոխեմ։ Արդեն դուք այդ բաժին եք, արդեն 4-րդ դասախոսությունն է, արդեն բավականաչափ պետք է պատկերացում ունենաք, թե ինչպես կարելի է այդ հարցը լուծել։ Ուրեմն մենք ունեցանք այստեղ այն pattern-ը, որը մենք արդեն ունեինք, գիտեինք ոնց ենք անելու։ Հիմա, եթե որ ես ճիշտ եմ պատկերացրել, իրար հետ մենք ճիշտ ենք պատկերացրել, ուրեմն ես այստեղ պետք է մի բան սարքեմ, որտեղ ինքը կարողանա գա առաջ այս նկարի, հետո գա իմ համար մեկ աստղ նկարը, բայց ոչ թե այս բաժնում, այլ այս բաժնում։ Եկեք մտածենք այդ հարցը ոնց կարելի է լուծել։
Եկեք հասկանանք լրիվ ինչա կատարվում։ Ուրեմն մենք կարողացանք մենք նկարենք այս աստղերը, բայց լրիվ այս ցևի տակ, որը մենք արդեն գիտենք։ Հիմա մեզ պետք է որ այստեղ ավելացնենք այս բաժինը։ Եթե որ պատկերացնենք, ես ասեմ իրան, գիտես ինչ կա, Java ջան, ես k ունեմ, որը սկսում է 5-ից։ Ինչ կլինի որ k-ը թողնի 5-ից, այսինքն s-ի j-ն է, s-ը արդեն k-ն է։ 5, 4, 3, 2, 1, ինչ համար 1, որովհետև մեր i-ը ստեղ 1-ով է սկսում։ Ուրեմն, իրեն եթե ասեմ 5-ը, բդդվի իրենց վրա այնքան, որ իմ k-ը թեր ավելի մեծ է իմ i-ից։ Այսինքն ինչ է նշանակում։ Եթե որ մեր k-ը 5-ը, 5-ը ավելի մեծ է 1-ից, իհարկե այո։ Հետո են ասելու ենք, որ k-ի արժեքից մի հատ իջացրա։ Այսինքն դառնալու է 4, 3, 2 եւ 1-ը, այստեղ չի կարող լինի 1-ը ավելի փոքր 1-ից, այդ պատճառով էլ մենք էդի չենք անում, բայց այստեղ եթե նկատեք մենք այստեղ ազատություն, երկրորդ ազատությունը, երրորդ ազատությունը, չորրորդ ազատությունը նկարեցինք։ Այսինքն մենք կարողացանք 1, 2, 3 եւ 4-ը նկարել։ Ուրեմն մենք բդդվեցինք 4 անգամ, հետո որ վերջացավ, հաջորդ if-ը որ մեր j-ն է, որը արդեն ավելի փոքր է i-ի արժեքից, որը նույն ձևով որ օգտագործում ենք իրան k-ում, 1-ն է, ուրեմն այստեղ կլինի մեր առաջի աստղը։ Եկեք մի հատ նորից պատկերացնենք, որ s-ի հիմա արդեն i-ը երբ որ ոչ թե որ i-ը մենք ասեցինք 1-ը, հիմա պատկերացրեք, որ i-ը արդեն 2 է։ Եկեք միասին ասենք, k-ը 5 է, 5-ը ավելի փոքր է, գներեք, 5-ը ավելի մեծ է 2-ից, 4-ը ավելի մեծ է նորից 2-ից, որովհետև մենք իրեն ասում ենք, որ գիտես ինչ կա արժեքից իջացրա, 3-ից եւ 2-ը ավելի մեծ է 2-ից, այստեղ մեր բուջուտը կվերջացնենք, մենք կունենանք 3 հատ դատարկ դարածներ, պրաբերներ, որը խոսքը գնում արդեն երկրորդ տողի վրա։ Իսկ j-ի բահով, եթե որ j-ը սկսում է 0-ից, ու ասում ենք ավելի փոքր է 2-ից, ինչի համար 2, որտեղ այս երկուն այս այն է եւ այս երկունը նույն ցևի այն է, այսինքն մենք ուզում ենք մի հատ այով կարողանանք թե k-ը ղեկավարենք դինամիկորեն եւ j-ն։ Եկեք հասկանանք։ 1-ը ավելի փոքր է 2-ից, այո, 2-ը ավելի փոքր է 2-ից, ոչ, դուրս է գալիս, նշանակում է, որ մենք այստեղ ունեցանք 2 աստղ։ Եթե որ հաշվենք 2 աստղ եւ 3 հատ ազատ պրաբերներ, նույն խոսքը գնում է այս սրա մասին։ Աստորեն մենք կարողանում ենք այս պրինցիպով, որտեղ ասենք k-ը 5-ից է սկսում եւ k-ը ավելի մեծ է i-ից եւ k-ը արժեքից մի հատ բացացնենք, ինձ թվում է, որ ճիշտ ճանապարհ ենք։ Եկեք հասկանանք էս։ Նշանակում է, որ ես այս k-ը գալիս եմ իրան ասում եմ 5-ը եւ այստեղ իհարկե ասում եմ ավելի մեծ է i արժեքից եւ որովհետեւ մենք հակառակ կողմն ենք ասում իրան ասում ենք նվազ։ Եկեք մի հատ ռանդամ ու հասկանանք, արդյոք մենք ճիշտ ենք արել այս ամենը թե չէ։ Ինչ որ մի հատ սխալ ունենք այստեղ, որտեղ մեր մոտ պրաբերները գալիս են դեպի ներքևի դողը, ինչի համար, որովհետև մենք այստեղ շատ բարձ օգտագործել ենք print ln-ը, իսկ մեզ պետք է մենակ print անելը։ Եկեք մի հատ run տանք եւ ուրեմն մենք ինչ մտածում էինք, ճիշտ ծավի մենք ստացանք մեր ուզած pattern-ի դեսք, իհարկե այստեղ արդեն խառնաշփոթ իրավիճակը, բայց մենք ստացանք մեր ուզած pattern-ը։ Շնորհակալություն, հույսով եմ, որ հաջող եք ստանում այս ամեն ինչից։ Եթե կարծում եք, որ այս դասախոսությունները ձեզ կօգնի ձեր ընկերներին, խնդրում ենք անպայման դերյակ բայել share անել եւ subscribe անել զանգակի վրա նորից սեղմել, որ մեր ամեն նորությունները ստանան։ Շնորհակալ